ամեն դեպքում ժողովուրդը ուրախ էր այն ժամանակ։ Այսօր հերոսանգերություններից մեկով ես նայում եմ մի հատ տարեց մարդ վեր հիշում է այդ ամեն ինչը, չէ՞, բայց ես չգիտեմ պատճառը ինչ էր, որ մարդիկ ուրախ էին։ Ուրախությունը նրանից էր, որ մարդը գիտեր, որ իր վաղվա օրը ապահով է։ Ծնված օրվանից մինչև մահ մարդու համար ամեն ինչ ստեղծած էր, որ մարդը կարինա ապրի։ Իսկ այսօր մարդը աշխատանք չունի։ Ինչ աշխատանք մարդը աշխատանք չունի։ Բայց եթե մարդը աշխատանք չունի, ո՞նց պետք է ապրի։ Եթե մարդուն դու չես կարող աշխատանքով ապահովես, ինչ ես դե վերընգե։ Հարց եմ տալիս, ամենակարևորը, կամ մարդը բնակարան չունի, ինչի՞ պիտի մեկը 100 հատ բնակարան ունենա, իսկ մեկը ոչ մի հատ չունենա։ Ինչի՞, հարց եմ տալիս, ինչի՞, ի՞նչ անա, թալան չի դրա համար ու ամեն ինչ ստեղծեն նրա համար, աշխարհը դա ոչ թե մենակ մեր մոտ է, ամբողջ աշխարհում է այդ բանը։ Աշխարհում բնակության 1%-ը 99%-ի չափ կարողություն ունի, ինչի՞ համար պիտի տենցան։ Ինչի՞ համար, հարց եմ տալիս։ Կարո՞ղ եք դա պատասխան։ Կամ մի քանի օր առաջ այդ արեցին, որ ուրեմն 2200 մարդ 9 տրիլիոն դոլարին համարժեք գումար ունեն։ Ինչի՞։ Ինչ ինչպես Թումանյանն է ասում, նրանց արոնը կարմիր է մերից, թավել հունար դուք կազմած։ Ինչի՞ պիտի տենցան։ Իսկ կոմունիստական համակարգի ժամանակ ժողովրդի մեջ շերտավորում չկար, ամենակարևորը սա էր։ Դրա համար էին մարդիկ եւ շքերթի էին գնում, գիտին, որ ամեն ինչով ապահովված է։ Հայաստանի կոմունիստական կուսակցությունը իր 70 տարիների ընթացքում իր փառապանց ուղին անցած այդ կուսակցության աշխատավոր ժողովուրդը հիշում է եւ պետք է հիշեցնենք մեր ժողովրդին, մեր սերունդներին, որ եղել է այդ տոներ եւ մեր շքերտերը բազմահազարանոց պիտի շքերտերը որտեղ ունեցել են այն ժամանակաշրջանում, երբ մեր սերունդը նշել է այդ տոները։ Փառք ու պատիվ Հայաստանի կոմունիստական կուսակցության ապագայում ապագայում երիտասարդները կոմունիստի շարքերին ուրեմն դա արեք ես նրան այսօր չեմ պատասխանի, բայց մենք աշխատանքներ ենք կատարում, իրականացնում ենք մեր շարքերը երիտասարդներով ավելի համալրելով, քանի որ կուսակցության ղեկավարությունը ավելի երիտասարդացել է վերջին մեկ տարվա ընթացքում։ Իհարկե մենք մեր խնդիրները, մեր խնդիրներն ունենք, բայց մենք ասում ենք, որ կոմկուսը 2003-ից փորձարանում չի։ Ուրեմն կոմկուսը, որովհետև 2003 թվականից սկսած բոլոր ընտրությունները կեղծվել են, դրա համար էլ կոնկուրսը իհարկե մենք անցել ենք, բայց մեզ ցույց չեն տվել անցնել։ Իսկ անցյալ տարվա դեկտեմբերին նման այդ էֆորիայի զոմբիացված իշխան ժողովրդի լինելու այդ պարագայում ընտրություններին մասնակցելը, երբ ռուսահակառակ տրամադրությունները ռուսեւս սպիտակներ էր, հեղափոխական հակահեղափոխականներ էր, հակառուսական տրամադրություններ էր եւ ոչ հավասար պայմաններ էր, դրա համար մենք որոշեցինք չմասնակցել, բոյկոտել ազգային ժողովի արտահերթ ընտրությունները։ Ցույց տվեք, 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 ցույ